Աստված տամ 2 ամիս աշխատի, մեկ էլ տեսար կարող ասես պատիշապ բացենք, գործը գիտեմ։ Ախպեր, վաղտին ես էլ էդպես մտածում, ես էլ ուզում այդպես բաներ անել, բայց Տերը ասեց հլը շուտ ա մի արա, կգցես ոտիդ։ Մանեն սուրբ ա ու դուք պետք է իրան տենց չնեղացնեիք։ Դուք գիտեք ինքը ամբողջ գիշեր աչք չի փակել, խեղճ երեխան ամբողջ գիշեր լացում էր։ Գիտեմ։ Իր արած քայլերն են ասում։ Քիչ ամանամ գնամ մոտը չոքեմ մոմար։ Կյանքում չեն թողի սրանք, որ ես հանգիստ եմ։ Ես ես ընտանիքի ձեռը լուրջ անիծված եմ։ Գիշեր ասեցի զանգեմ, մանեին զանգան, բայց չպատասխանա։ Ես եմ ասել։ Ահա դու ես ասել։ Չեմ հիշում։ Ոչ մեկից էլ ես վախ չունեմ։ Okay, կես ժամից այ դիլեր կխոսանք։ Մեքենաները սուր են պարկև, հա? Կարամ իմանամ քեզ մունատ գալի, կարողա վատերած ես տես ինչ մեքենա։ Լսի, ես քեզի մի անգամ եմ հարցնել, եղավ մի անգամ պարկև։ Մեքենաներս ուր են։ Լսի ինչ եմ ասում։ 11 հատ մեքենա, 6 Mercedes, 5 BMW, I need to know where the hell they at. Right now. Այդ շունչ քաշի հանգստացի ու լսի ինչ եմ ասում։ Ես քեզ որ բիզնես էի ծախում, չէի մտածում, այսքան անլուրջ մեկն ես, արա։ Բանից պարզվում է դու ուզում ես մարդկանց գլխին սարքելով փող առնես, ոչ թե բիզնես։ Գլխինը չեմ սարքում, հասկացար։ Եղավ ապրանքը դուրս ա եկել ու ասել են կոմոդ եմ բերել։ What's up? Ոնց ես պատկերացնում որ փողը դու ես տվեխի պետք է իմ դիլեր բերեն։ Դու ես փողը տվող, որը քո ուզած տեղը պետք է տանեն։ Ես ինչի՞ ես ոնց իմանամ կոմոդ եմ բերել, կարող է սխալվել եմ։ Հա? Հա? Այդքան խելքով ես, հա? Մեքենաները սուր են պարկև։ Լսի ուրեմն ինչ եմ ասում, ես չգիտեմ ում է տես գործանում, ոչ է ճանաչում դրանց։ Ու համոզված եմ, որ իրանք ինչ չեն ճանաչում։ Նշանակում է դու ես ուզում գլխի սարքես, ուղարկում ես մոտես, հա կարող է փոշմոչ են նստի ապեր։ Ես ուրիշ մարդկանց հետ եմ աշխատում։ Հետո զգում ես, որ հիմա դու քո դեմ ես խոսում, դու գիտես մենակ ինձ, ուրեմն դու ես ուղարկե դրանք։ Լսի ինչ եմ ասում, եթե հանգարց փորձես գլխի սարքես, չես մարսի։ Քեզ վերջի անգամ եմ զգուշացնում։ Ինձ ես փորձում վախցնես։ Լսի ինչ եմ ասում, կուզես վախեցի, կուզես չէ, դա քո պրոբլեմն է։ Բայց եթե հանգարց իմ մոտ մեքենաներ եկավ, ես ատկազ եմ կանելու, ասեմ էդ իմը, չի ուր կուզեք տարեք թափեք։ Չէ։ Հենց որ եկավ քո մոտ, իմ մոտ ես ուղարկում։ Ես քեզ չեմ ճանաչում ու չեմ էլ ուզում էլ շարունակենք այս թեմաները։ Համարս է կջնջես ու էլ ինձ ընդհանրապես չզանգես, հասկացանք յա։ Ուզում ես մարդ բերդի դիլերից դեմը, ասա թո տիրություն անեն այդ քո ապրանքին։ Եղած է։ One more thing. Եթե իմանամ որ քո մատը ես իմ գործերի մեջ ես տրել, ոտով գլուխով։ Կորած ես։ Bye, կյանք։ Okay։ Լավ բայ քեզ ապեր։ Ես միշտ լավ եմ։ Միշտ։ Sucker. I'm gonna be looking for you, homie. Արտակ հիմա ժամանակն է որ խոսանք։ Կարծում եմ այդ լարվածությունը արդեն անցավ։ Okay ես, չէ՞։ Բնականաբար, դու կողքս ես։ Այդ դրա մասին էլ ուզում եմ խոսամ։ Այսօրվա քո զանգը ինձ մի քիչ զարմացրեց։ Չեմ հասկանում մանա ինչի մասին ես խոսում։ Արտակ, դու ուժեղ տղամարդ ես։ Ամեն մեկը չի, որ քո տեղը լիներ, այս ամեն ինչը տաներ։ Մտածեր սովորելու մասին կամ մտածեր ընտանիք կազմելու մասին։ Դու ուժեղ մարդ ես։ Մերսի, գիտեմ, հա, բայց միշտ չի տենց եղել։ Ես էլ եմ դժվար պահեր ունեցել։ Բայց քանի որ դու եկար, ամեն ինչ փոխվեց։ Գիտես, յուրաքանչյուր աղջիկա դուր է գալիս, որ իրան այսքան սիրում են։ Բայց ինձ նույն ժամանակ էլ վախացնում է։ Չեմ հասկանում, մանա, ինչի մասին ես խոսում։ Արտակ, գիտես,
Իմ չափ ոչ մեկ չի ուզում քո կողքը լինի ու իր ժամանակը քո հետ անցկացնի, ամբողջ ժամանակը։ Ես իմ սերը չեմ չափում քո ծնողների հետ։ Քո ծնողները քեզ շատ են սիրում։ Բայց իրանց ուզած ձևը։ Արտակ, այդ չգիտեմ, բայց հիմա խոսքը իմ ու քո մասին է։ Արտակ, ինչի քո վրա ձեռք բարձրացրեցիր։ Ինչի այդ քայլին գնացիր։ Դու այդպես էիր տեսնում լուծումը։ Ես կորցրեցի ամեն ինչ, ինչ որ ունեի։ Էլ իմաստ չկար ապրելու։ Հա, Արտակ ջան, հասկանում եմ, բայց դու կարող ես, չէ՞, քո պահանջը պապայիդ մոտ դնել, որ մանեին հետ բերեք։ Դու կարող ես, չէ՞, այդ պահանջները դնել։ Տեսնում ես, հիմա ես քո կողքն եմ, ծնողներդ կողք կտեն։ Հասկանում եմ, հա, մի քիչ լարվածություն կա։ Դու չես հասկանում, ես սեր էի կորցրել։ Հա, Արտակ, հասկանում եմ։ Ես ինքս եմ երազում, որ իրար հետ կյանք կապենք։ Ու ես երազում եմ, որ դու իմ երեխաների հայրը լինես։ Բայց նույն ժամանակ էլ ուզում եմ, որ իմ կողքը ուժեղ տղամարդ լինի։ Քանի դեռ դու իմ կողքին ես, ես ուժեղ եմ։ Ես գիտեմ ում համար եմ ապրում։ Լավ, ասենք այդ ժամանակ ինձ ինչ-որ մի բան եղավ։ Ու մենք երեխաներ ունենք։ Իմ պապայիս հետ եղավ։ Պապայիս հետ էլ ա լինում։ Ժամանակ առ ժամանակ, բայց ինքն էլ ա թուլանում։ Ինչ ես անկապ խոսում։ Իմ առավոտվա զանգը ինչի քեզ զարմացրեց։ Ես ընդհանրապես խնդրեցի, որ դու գաս։ Արտակ, ես ուզում եմ, որ իմ ապագա ամուսինը ոչ թե ինձ խնդրի, այլ պահանջի տղամարդու իրավունքով։ Կներես, ես հիմա գնամ ուտելիք բերեմ, որ երկուսով հաց ուտեմ։ Լավ։ Հայ ջան, այս որոշել ես գարաժում ապրես։ Չէ։ Ուղղակի աշխատում եմ։ Ուտելիք եմ բերել, գոնե մի կտոր կեր։ Չեմ ուզում ուտեմ, սոված չեմ, մայրիկ ջան, թող մենա հետո ուտեմ։ Սենց չի լինի, Հայկ, միշտ էլ անհասկացողություն ալնում ծնողի ու երեխու մեջ։ Բայց խալի համար առնես գնաս։ Գրիգորից կսպասեի։ Ճիշտն ասեմ, Պարքևից է կսպասեի, բայց մանեի ես ինձանից շատ էի հավատում։ Չեմ հասկանում, Հայկ, այդ ինչ ա եղել, ինչ արել մանեն, որ տես թշնամանքով ես վերաբերվում իրը։ Մանեն խայտարակեց թե ինձ, թե իրան, չգիտեմ։ Այդ ինչ ասել այդ կնիկը, որ դու ես քանի տարվա քո երեխուն չես հավատում, նրա ասածներին հավատում ես։ Կարող է սուտել ասում։ Դու քո երեխու հետ խոսի։ Այդ կնիկը ամեն ինչ փաստերով խոսաց։ Ու ասեց այն, ինչ որ ես ժամանակին մանեին ասում էի։ Մանեն չէր ժխտում, ուրախանում էր։ Բայց տես, որ խայտարակ եղա ես։ Ցավս նրա մեջ է, որ նայելով աչքերիս մեջ սուտ ասում։ Ու գիտես ինչն է ինձ սպանում։ Սուտ ասում են հորը, որ կյանքում իր համար ամեն ինչ արել է։ Հայկ ջան, դե բա պտի անե իրելի։ Բա դու կարծում էիր, թե տիկնիկա նստած։ Մի սուարունա, ջահելա,
սիրահարվել է, դե ինչ անեն, կարող է միտեղ էլ սխալվել է։ Դրա համար չեն սպանում, Հայկ ջան։ Թող ասեր, ես հեր եմ, մի ձև կհասկանայի, չէ։ Հայկ ջան, դե կարող է նստեղ չես տվել, որ ինքը կարողանա քեզ հետ բացվեր, ասեր, ինչ իմանամ։ Ինչ որ կարացել եմ, արել եմ, սրանից ավելի ինչ կարայի անել։ Դե դրա համար դու հերն ես, դու կիմանաս։ Ես ինչ իմանամ։ Դու ես փոքրուց մեծացրել իրան, դու պետք է իրան հասկանաս։ Ճիշտ ես ասում։ Ես եմ փոքրուց մեծացրել։ Բայց մտքով որ չէր անցնի, որ իմ երեխեն սենց սխալ բաներ կանի։ Ինձ կթողի խայտարակ վիճակի մեջ։ Հայկ ջան, դե դրա համար դու մեծ ես, ինքը երեխեն է, ինչ որտեղ էլ պետք է ներես։ Հայկ ջան, բա դու ջահել չես եղել, բա դու չես սիրահարվել։ Լավ մտածի, Հայկ ջան, ու մանեի հետ խոսա, հետ բեր։ Հայկ ջան, կեր, չուտելով ոչ մի բան չես անի, հազարու մի հիվանդություն կա, հանկարծ քեզ որ մի բան ըլնի, երեխեքդ կորփանա։ Քույր, ես չեմ հարցնում ինչ ա եղել։ Եթե դու ինձ հավատում ես, պատմի։ Ապեր, ես իսկականից մեղք չունեմ։ Վախի պապա ինչ ասիր, վախի թող իր տնից ելար։ Որովհետև չէր ուզում ինձ լսեր, մենակ մեղադրում էր։ Ինքը հարցը տալիս էր, ինքը իմ տեղն է պատասխանում էր։ Ու գիտես, ինձ մի տեսակ զզվանքով էր հետս խոսում։ Պապան հիմա շատ շուտ է ջղանանում։ Ու տենց վաղ իրան կորցնում է։ Ապեր, գիտես ինչն է ցավացնում, որ ինքը Արտակի մորը հավատաց, ու ինձ իր աղջիկան չի հավատում։ Հալև իմ այդ կնիկի հետ ինչ ասել, որ այդ մարդը տենց գժվել է։ Կոնկրետ չգիտեմ, բայց պապայի գոր գրալուց հասկացա, որ Տիկին Լուսինեի ներկայությամբ ես ու Արտակի իրար պաչել ենք, հետո լկստվել ենք իրար հետ։ Հələ եթե հերիք չի, մի հատ էլ իրան տնից դուրս եմ հանել։ Այդ մարդը հավատացել է։ Լրի գժվել է։ Գրեգ, անկեղծ ասած չգիտեմ։ Հələ եթե հերիք չի, Լուսինեն իմ դատի թղթերն ա տվել պապային։ Դու այդ ամեն ինչի մասին գիտես, ես քեզ պատմել եմ։ Այդ լավ չի։ Ուրեմն դու տուն չես գա։ Ինչ վաբշե չի դեզը, որ դու Գաբիի մոտ ես մնում։ Արի իմ մոտ մնա։ Ապեր, մերսի, բայց այդ սխալ կլինի։ Եթե Կատյան ա պրոբլեմը, ուրեմն պրոբլեմ չկա։ Ես ոնց ասեմ այտենց է։ Ապեր, գիտեմ, բայց ես պապայի համար չեմ գալիս, ոչ թե Կատյայի։ Իմ գալը պապային հետի ապտակ կլինի։ Հա, ճիշտ է։ Բայց գոնե արի ժամանակա, որ ապրի, մեջև տնանք ինչ ա լինում։ Okay, ապեր, կմտածեմ։ Քերնա։ Վերցուտ ես ինչ ասում։ Հա, քեր։ Չէ, Գաբիան ստանն եմ։ Հա, okay, հանդիպենք։ Քեր արի հանդիպենք, նոր խոսանք, հա։ Հա, կգամ։ Okay, bye։ Հա, ասում են հանդիպեք։ Հա, արդեն գիտեմ ինչ ա ուզում խոսամ։ Ուզում ես հետդ գամ։ Չէ, ապեր, ես կխոսամ հետո։ Լավ քուր մի մտածի։ Քեզ փող տամ, գիտեմ ձեռը չկա։ Մերսի, ապեր։ Դուղը չգցես։
Արխային ծախսի էլի կտամ։ Ման դու չմնաս քուր։ Քերու հետ հանդիպի հետո կխոսամ կտենանք ինչ ա լինում։ Կոֆե տխան։ Հա, բալես, հա։ Մամ, ոնց ես։ Լավ եմ, դու ոնց ես։ Դե ոնց գիտես, մամ, մի օր մի քիչ լավ, մի օր մի քիչ վատ, մի տեսակ, տենց էլի։ Հա, աբա Միքայելից ինչ լուր կա։ Հա, մամ ջան, հանգիստ եղի, ամեն օր խոսում ենք։ Հա, երբ ա գալու։ Մամ, իրա ուզելով չի։ Այդ ամեն ինչը գործից ա կախված։ Երբ որ բիզնեսը կծախի, այդ ժամանակ է կգա։ Բա դե թող գոնե մի քիչ էժան դնի, որ էժան դնի շուտ կծախվի, այդքան երկար չի մնա այնտեղ։ Ինչի էժան չի դնում։ Մամ, գիտես, ես իրան պետքա չասեմ ինքը ինչ անի, ինքը ավելի լավ գիտի իրա գործը։ Մերի ջան, ես ոչ չեմ խառնվում ձեր գործերին, ես ուղղակի խորհուրդ եմ տալիս, թե չէ ինչ գործն ա, ուզում ա ծախի, ուզում ա չծախի, իր բիզնեսն ա։ Լավ, մամ, դրա մասին հետո կխոսենք, հա։ Հիմա ուրիշ բան եմ քեզ ուզում հարցնեմ։ Երբ ես տուն գալու։ Սենց ոնց կլինի, ամբողջ օրը թողում ես գնում ես սրա նրա տուն։ Եթե ուզում ես դու պապայի հետ լավ լինես, ինչ որ բան ձեր մոտ ստացվի, դու պետքա պապայի կողքին լինես, աչքի դեմը լինես, ոչ թե տնից ամբողջ օրը թողես ու փախնես։ Մերի ջան, դու մի ասա, որ ես եմ ասել, բայց պապային հասկացու, թող ինքը զանգի, որ ես հետ գամ, ինքը զանգի, եղա։ Ինչի, մամ, առանց խնդրելու հետ գալ չի լինի, հա։ Չէ, ես գտնում եմ, որ ճիշտը դա է, ու տենց էլ պետք է ինքը անի։ Լավ, մամ, կխոսեմ պապայի հետ, շուտ արի դու էլ, բայ։ Անընդհատ նույն հին պատմություն էլի կրկնում է, էլի, խասատը չի կրկնում եք այս մոտ, Պապս քուրս լրիվ չափերը անցել է, լրիվ կորցել է այդ իրան։ Ես պրոստը չեմ հասկանում, դու ես այդքան դրան ներեցել, թե բոլորս վեկարը դրան դրել ենք մեր գլխին։ Խոսացիր հետը։ Հա, այն է հեռախոսը, պապ ջան։ Պատկերացնես, ասում արի հանդիպենք խոսամ, չի համաձայնվում։ Բա խոսալ է դրա լսը իր հələ։ Մուննաթը, զուննաթը, յանի սաղեսյան պարտենք ու չենք տալիս այդ փողերը։ Ճիշտն ասած, ես չէի սպասում, որ քեզ կմերժի։ Չգիտեմ ինչ անեմ, քիչ ամնում վեկանամ էտա մտնեմ էտ լակոտի տուն բռնեմ երկուսին էլ գցեմ կացուս տակ, սատ կացնեմ։ Չէ, պապ ջան, որ մեկս է ուզենք կարանք այդ գյադում ծեծենք, բայց էդի ոչ մի բան չի տամ անեին, հակառակ էնի ավելի շատ կնվիրվի դրան։ Բա ինչ անեմ։ Ասա ինչ անեմ, կուլ տամ ես ամեն ինչը։ Չէ, պապ ջան, լսի ուրում ինչ կանենք։ Հետը խոսացի ասեց ուզում է էթա մնա այդ ընկերու տունը Գաբրիելստանը, թող էթա մնա։ Ոչ մի կոպեկ փող չենք տա ու ոչ չէ կզանգենք։ Թող մատ լավ քիթը քսվի գետին, այդ ժամանակ կհասկանա երևի։ Չէ, տղա ջան, չէ։ Կկորի։ Կարող է դրանից հետո էլ ավելի բարդ քայլեր անի, որ չկարենանք տակից դուրս գանք։ Այ, այ պապ ջան, չես հասկանում այն ամենամեծ սխալը արդեն իր կյանքի արել է։ Հոր հետ կռվել տնից գնացել է։ Հասկացանք Ամերիկայում ենք ապրում, խո այնպես չի որ ինչ ուզի այն է անի։ Թող մատ լավ խեղճան է էդի։ Բաքե։ Ես վախենում եմ փախնի։ Հետո ինչ պետք է անենք։ Փախնի։ Այ պապ ջան, այդ տղեն իսկի ֆիզիկապես պատրաստ է չի փախնելու։ Կարող է քայլի որ մի հատ է փախնի։ Չաշխած անես մելունի մի 10 ցեպով նրան կապել են ու հանգիստ նյացաբար նստել են։ Դա որ մեր թողենք թող մատ լավ քիթը քսվի, այն ժամանակ մենք այդ կխոսանք։ Բա իրա դատի գործերը։ Դու ասացի այդ տղու հետն է, չես զբաղվում այդ գործերով։ Հա։ Բայց գիտես ես ինչ եմ մտածում, եթե դրա տղեն մեղավոր չլներ, այնի կյանքում մանեի համար չէր վազվզի, պապ ջան։ Տղա ջան, ես համաձայն եմ քո հետ, բայց անես չլինի, որ մերն եկավ ասես, մենք գցինք մեր ականջի հետև, հիմա նստած սպասում ենք, թե ինչ պետք է լինի։ Մեր երեխեն է։ Չմտածենք։ Բայց խենք սպասում, ցավը տանեմ։ Վաղը վեկալում այդ թղթերը, տանում եմ իմ լոյերի մոտ, թող մա լավ նայի մտնի ֆայլեր մեջ տենա ինչ է, ինչ չի, այդ ժամանակ կհասկանանք արդեն ինչ ենք անում։ Վստահ ես, որ ճիշտ քայլ ենք անում։ Հա, պապ ջան, հավատա ինձ։
Դու գիտես։ Մանե ջան, այսինքն բանից դուրս կուկար դու քեր չես սիրելի։ Չէ, քեր սիրում եմ, շատ եմ սիրում։ Յորգ սիրես թե ել երթակտուն։ Պես է սիրել եղնի։ Սարանք, կել։ Քեր ինձ չի հետաքրքրում, թե մարդիկ ինչ կմտածեն։ Ես եմ որոշում այդ ամեն ինչը։ Համ Մանե ջան, էլի դու որոշե, ով է քեզի բանս հետ է դու մի որոշե։ Բայց աղջիկ ջան, չափ գույցն ունի, սահման գույցն ունի, հասկացանք, այդ գաբին ընկերուի դե։ Մի օր եմ մնացիր իրանց տունը, երկու օր մնացիր, դու հեր ունի, մեր ունի, դու հերն ու մերը չեն արցնի, աղջիկ ջան, լավ հասկացանք, չափ կա, բան կա, քանի օր պիտի մնաս, դու ամոթ է աղջիկ ջան, ել էր տանք տուն։ Քեր ես հեր ունեմ։ Բայց իմ հերը ինձ ուրացավ, չի ուզում ընդունի, որ ինքը աղջիկ ունի։ Լսա դու ամոթ չես է, աղջիկ ջան։ Քու հերը դե քեզ ուրացե։ Դու քու հերը քիչ է, սաղ կյանքը քեզ հիմար երել է։ Հասեք դե մարդեր չաղայնացած են, մի հատ մել դորով բդի սաղ ամեն ինչը ուրանաս, վերջացնես, մորանաս, հա ծանողիտ։ Հերիք հա, քեր։ Այսքան ժամանակ սուս եմ մնացել, դրա համար էլ ով հասելա դմփելա գլխիս։ Ես չեմ հասկնա, ես կգնա սխալ հասցիով եմ եկե, սխալ մանեի հետ կխոսամ, դու ով է քեզի բանս է, ով է դմփել գլխիդ, հələ մի ադմ սա։ Քեր դու շատ ճիշտ հասցիով ես եկել, ու նույն մանեն ա քո դիմաց կանգնած, ուղղակի ես հոգնել եմ այս ամեն ինչից, ու իմ ապագայի համար ես ինքս եմ մտածելու։ Էլ է մտածե քո ապագայիդ մասին, ով է քեզիս հետ է մի մտածե, բայց դու աղջիկ ջան, ամեն չափ կա, շնորհ կա, կողքից խորհուրդ տալ կա, կուզես ընդունե, կուզես մի ընդունե, բայց թե մենք այս աշխարհում մեկ քիչում քեզնից շատ ենք այս երկրակնդի օդը փչացրել։ Հենա արեցի, ու երեսի ստացա։ Հերս նստում ա ուրիշի կարծիքների հետ ա հաշվի նստում։ Գիտես ինչի համար, որտեվ ես եմ մեղավոր ես ամեն ինչին։ Դու ինչ ես երոր մեղավոր ես։ Հələ մի հատ մտածես ես ինչ ես երոր մեղավոր ես։ Okay, ասեմ։ Սա։ Պարքևը ուզում է Հայաստանում դիլեր դնի ու ուզում է ես գնամ այնտեղ աշխատեմ։ Ասեցի չէ, դարձա իր աշկի փուշը։ Ասում է ես քո մեծ աղբերն եմ, ես պետքա որոշեմ, թե դու քո կյանքը ոնց ես ապրելու։ Աղջիկ ջան, դու Պարքևին ինչի չափանիշ կվերցնես։ Պարքևը էգոիստ լագոդ է։ Պարքևը սավ չիդեմ։ Բայց թե մանե ջան, ծուրը նստինք դուզա խոսանք։ Հերդ այդ տղի հարցին ճիշտ է, էլի։ Հա, լուրջ կսեմ։ Այդ տղին։ Քեր, խնդրում եմ, այդ տղուն հանգիստ թողեք, հա։ Այդ տղեն ինձ չի ստիպել, որ ես տանից դուրս գամ, գնամ Գաբի հենց տանը ապրեմ։ Ես Արտակին սիրում եմ ու ինքն էլ ինձ ա սիրում։ Ու ես ամեն ինչ անելու եմ, որ մենք իրար հետ ամուսնանանք։ Մանե ջան, բան չունիմ սելու, քո գործը դե։ Սիրես կա, ինչ կենես, դու իրավունք ունիս դեռ, բայց աղջիկ ջան, արի մի ադմ սպես բան պայմանավորվենք էլի, սպես ներվերով, սպես ջանույցամբ ու չգիտեմ ես ինչով, պես հարցեր չեմ որոշի, էլի հասկնաս կա, արի սպես ենք, արի երթանք դու, մեկ իջում կա հանգստանաս, ներվերդ կա հանգստանան, են հորդ ներվերն ընդեղ հանգստանան, նստեք լուրջ կխոսակ, թե չես ես մի անգամից որոշում կայացնել ես տակ-տակ, պես բան չի կրնա եղնի։ Քեր, ես հիմա շատ ծառը ուղեղով եմ մտածում, իսկ ինչի համար եմ չղայնացած խոսում, որովհետև վիրավորված եմ։ Տես բապ ջան, ինչ ես անում։ Ամենակարևորը։ Ոչ տատին, ոչ մենին չպետք է զանգել մանեն։ Որովհետև տատին որ զանգես գիտես, կարա անկապ խոսա։ Իսկ մերին էլ ուրիշ դաստիարակություն ունի։ Հաստատ կարա դուխ տա։ Մեկ է խնդրում եմ քեզ, ոչ մի կոպեկ փող։ Իսկ մեր ազգի թշնամու մասն եք խոսում։ Արելի եկար ու սկսա անկապ խոսալ, ի՞նչ թշնամի, քրոջդ մասն եմ խոսում, մանեի։ Հա ես է ասի թուրքի մասն եք խոսում։ Միանգամից սպան ենք էլ խեք տանջում։ Այդա։ Դու էլի քոնն ես շարունակում։ Հա։ Չես հասկանում որ քուրդ կորցավում այդ տղա։ Բա մի հատ կողքից ձեզ նայեք։ Հա Պարքևը չի հասկանում, բա դու մեծ մարդ ես։ Մանեն սխալ քայլեր երբ արեմ որ իմանի։ Խնդրու սրանն է, արա ով է խոս արա չհասկանալուց կամ սխալներից։
Պակաս սխալ քայլերը դու չես արա, այդ տղա։ Թե հիմա քրոջդ ես պաշտպանում, որ քոնը մոռանանք, փագես էթա։ Ճիշտ է, Պարքև։ Արել եմ։ Բայց դու պապան ինձ ներել եք։ Խի դու մեր քրոջը չես ճանաչում, որ այդպես բաներ ես կազմակերպում։ Տեսար սրան պապ։ Կամ մանեին էլ ես երես տալիս սրանը նստստում գլխիդ, կամ խելքի ես բերում, որտև ես իլը տղա է, ինչ է անի, տես կուտենք կմորացվի կգնա, բայց մանեն աղջիկ է, ու մի կյանք ունի։ Հաստատ չեմ ուզում, որ բիծը լինի վրեն պապ։ Ու եթե ես հանգարց քո փոխարեն լեի, չէ, մի րոպե անգամ չէի մտածի, գնամ մոտը թե չէ, հաստատ չէի գնա։ Ճիշտն ասած, ես էլ միտք չունեմ իր մոտ գնալու։ Ավելի լավ, ուրեմն կանենք կնենք, ոնց որ որոշել ենք։ Ոնց որ գրեգին խելքի բերեցի, տենց էլ մանեին խելքի կբերեմ։ Շնորհակալություն, Պարքև ջան։ Միակ հույսս դու ես տղաս։ Մանե ջան, հասկնաս կդայ, հիմի ես քեզի նադեմ բան։ Հայերի մոտ է, նադեմ բան կա, էլի որ ծնողի ապտակը, ծնողի երեխուն որ կապտակ է, դիք ոչ թե ցավ պատճառելու համար կապտակ է, այլ ստապեսնելու համար, հասկնաս կա։ Ծնողի ապտակը դիք խրատի նման բան է, դու մի ինչ ես ոգևորվե դորից, մի մարդ էր սխալվավ մի հատ մել ապտակեց։ Քեր լավ էլի, այդ մի ապտակը իմ համար 10 ծեծի էր հավասար։ Ես իմ հոր համար միշտ պատրաստ եմ եղել մեռնելու։ Եթե հիմա էլ ասեն մեռի, կմեռնեմ հորս համար։ Բայց այդ ձևի պատասխան հա ինձ։ Այդ դրան էի արժանի, հա? Գիտես չեմ հասկանա քեզ։ Դու քեզ էլ կհասկանամ, իրան էլ կհասկանամ։ Չէ, քեր դու ինձ չես հասկանում։ Դու հիմա փորձում ես ինձ հանգստացնես։ Գիտես ինչի նման էր էդի։ Նույնն էր, որ ինքն ինձ ասեր փչացած, որը որ ես միշտ պատրաստ եմ եղել իմ հոր ճակատը միշտ պարզ եմ պահել։ Չեղավ, ես ուր հասար, ես ինչ կմտածես, պես բան չկա է աղջիկ ջան, հասկնամ գում, հմ ինչ ենեմ, հելի մեր տամ հորը ծերը տնեմ տապորով կդրեմ։ Չէ, ատենց բան չեմ ուզում, որ անենք, ուղղակի ինձ էլ հասկացի, ես վիրավորված եմ։ Ուղղակի թող ինքը գար իմ հետ խոսար, ոչ թե իրա տեղը դեսպան ուղարկեր։ Դու նախ առաջին աղջիկ ջան, ես իրա տեղը չեմ եկե, ես ընձիմար եմ էլ եկե։ Դիգ մեկ։ Երկրորդն էլ, բալես ախր, ասպես ճաղայնացած, ասպես ներվայնացած, այս ձևի որոշում չեն կայացնի, հասկանես կա։ Արի, այդ քարը փեշիցը թափե, ես տանք տուն։ Համ դու կհանգստանաս, համ ներվերդ կհանգստանա, համ հերդ կհանգստանա։ Մի ադմ գնստինք, իրար հետ կհասկնանք, այդ մարդը իրա սխալը կհասկնա, դու քո սխալդ կհասկնաս, վերջ խոսպես ինչը կարելի է շարունակել։ Քեր քեզ մի բան հարցնեմ, էլի։ Հələ հարց։ Որ մերին եկավ։ Դու իրան գրկաբաց ընդունեցիր, չէ։ Հա։ Դու իրան ասեցիր, չէ, որ ես քեզ էլ եմ ընդունում ու իմ թոռանն էլ եմ ընդունում։ Ու ամեն ձևի ես քո մեջքին կանգնած եմ։ Ես նայ քեր, ես մերին շատ եմ սիրում։ Ես իրան չեմ խանդում։ Ուղղակի իմ հերն էլ կարար, չէ, նույն բանը աներ։ Կարար, չէ։ Հա, բայց բալես, այնի լարի ուրիշ սիտուացիա էր, սիկ լարի ուրիշ սիտուացիա է, հասկնաս կա։ Չէ, քեր հա հասկանում եմ նույն սիտուացիան, չի, էսի տարբեր սիտուացիա, բայց ես այդ դրան էի արժանի, հա։ Այդ բանին էի արժանի, իմ հերը չէր կարա իմ հետ նստեր հաշվի։ Պապան ինչի չի ուզում հասկանա, որ ես առաջի անգամ սիրել եմ։ Ուզում եմ երջանիկ լինեմ։ Ցավը տանեմ, բալես, սիրե ով է քեզի արկել է, ով է քեզի բանս է։ Քեր ախր, դու գիտես քանի հոգի են ինձ ուզողներ եղել, հե։ Ոչ մեկի հետ դուրս չեմ եկել, գիտես ինչի համար, որ ես իմ աղբերներից մեկ էլ հորս ճակատը միշտ պարզ լինի։ Ես չեմ ուզեցել, որ ինչ-որ մեկը իրանց հետևից խոսա կամ էլ իմ հետևից խոսա։ Մի սուարուն չէ ես։ Չէի ուզում ես էլ սիրվեի, չէի ուզում ես էլ սիրեի։ Ամեն անգամ միշտ ծառայել եմ իրանց համար։ Որ ես պատասխանը ստանայի, հա։ Դու ինչ սեմ այ պալես։ Դու դե մի հայ կնե էլի։
պայտակ չղայնացել է մի չի կրնացել իրան տիրապետ է ախր են էլ է մեղք է դու տադդ աղջիկ ջան գիտես չէ քեզ ինչքան շատ կսիրե Həmi տադդ ինֆակտ կստանա կուզես ինֆակտ կստանա մերն է հետ կնիգե ել էշտանք դու Ախր տատս էլ երկու քարի արանքը ընկել Հենց որ ես կզանգեմ իրան Մամայի կարոտը ես իրանց եմ առնում Չեմ հասկանում Լավ Ես փողը վերցրա Գեր, չեմ Խնդրում եմ պայի մոտդ, ես ապահոված եմ ամեն ինչով Մերսի, բայց չեմ ուզում Ես քեզի չեմ սետե ապահոված չես, բայց ես փողը վերցրա, ինձ մի նեղեցրա Ի Լսե, տադու դանպայման զանգ դուր, եղավ Կզանգեմ Հա, չմորանաս, ու իշքան շուտ ենքան լավ Բացը Կարող եմ ներս գալ Արդեն եկել ես Դե այդ նշանակություն չունի ես իրավունք չունեմ չէ քեզ հետ խոսելու առանց թույլտվության Թույլ եմ տալիս խոսա Դու վստահ ես որ դու ինքնուրույն կարող ես թույլ տալ որ ես խոսեմ Եթե դու այս տոնով այս ձև շարունակես, հաստատ մեր մեջ ոչ մի խոսակցություն չի ստացվի։ Չէ, ընդհակառակը, ես եկել եմ որ հանգիստ խոսենք որպես մեր ու տղա։ Դե եթե իբրև մայր ես դեռ գոյություն ունեմ քեզ համար։ Ինչի համար են այս երկար ճառերը։ Պարզ բան ասա հասկանամ։ Ուզում եմ հարցնել ապագայի հետ կապված ինչ պլաններ ունեք։ Դե տենց համենայն դեպս էլի որ պատրաստ լինեմ։ Ունենք Ումի նկատի ունես ու ինչին պատրաստ լինես Դե քեզ ու ես իմ հիմա ոնց ասեմ ընկերուհի թե հարցնացու առայժմ հարցնացու Երբ որ ինչ որ մի բան կիմանանք երբ որ մի բան կորոշենք ոնց երբ դու կիմանաս Պարզա, ես ուզում եմ իմանալ, եթե ես որպես մայր ուզեմ քեզ խորհուրդ տալ, ես իրավունք ունեմ, թե պիտի խորհուրդ հարցնես, խորհրդակցես նոր, թե ինքնուրույն կարող ես որոշել, ոնց է Եթե դու այս տոնով ու այս ձևով խոսաս, հաստատ մեր մեջ ոչ մի խոսակցություն չի ստացվի Ես մի քիչ ուշացա Ինձ կներեք Չէ, չես ուշացել, մենք դեռ չենք էլ սկսել խոսել, ես ուղղակի թույլտվություն էի խնդրում խորհուրդ տալու համար Ինձ թվում է լավ չեք սկսել Դե Արտակ ջան, տղաս Ես ու մամատ մեծ մտահոգություն ունենք, հասկանում ես Մեծ, ուզում ենք իմանալ Քո ապագայի ծրագիր ունես, ինչ ես որոշել Ասեմ իմանալ Քննություն կտամ կդառնամ լոյեր կսկսեմ աշխատել կամստանամ Իսկ կարող ես ասես ընտրյալը տովա կարող եմ անենա Հա, ինքն է Լավ Արամ ջան, տեսար մանեիս, խոսեցիր Դու չտեսա Խոսացի համա Ամերտ մեղքս տվեց մա այդ երեխուն Լացս եկավ Դու իշխոր են ման են չրնի Լրիվ փոխվել է երեխեն, լրիվ Տարել է լրիվ ուրիշ մարդ Կորոնան, ես ինչ էր աս Ինչ պետք է սեր
Հորից է նեղեցած։ Գսե հերս ընձի չհավատաց։ Հասկնաս կե, առաջի անգամ քսենցի չհավատաց ու բռնի ապտակել է երեխուն։ Մի ձգի, ինչ էր ասում։ Դե ինչ պիտի սեր, գսե մամ։ Երեխեն գսե, սկան ժամանակ գսե, ես հորը սաղբերներից թասիպը պայել եմ։ Կյանքում անշնորհքություն չեմ երել, մեկի հետ դուշ չեմ եկել։ Գսե, այդ ինչ եղավ, որ այդպես եղավ, հասկնաս կե։ Ինքը ով դե ես մե։ Գսե դի չկերնի որ քերի գսե։ Դու քո աղջկատ հավատացի, իր աղջկատ քեզ է հավատաց, իմ հերս ինձ չի հավատա։ Հասկնաս կե, այդ երեխու վիրավորանքը ուրդից է։ Ես խոսել եմ Հայկի հետ։ Է։ Որ խփել է երեխես։ Բայց լուսի նման երեխին, տենց բան կանեն, երեխա էլի, քո երեխեն է։ Դու մա Հայկին եմ մեղադրել էլի։ Դու մեր Հայկին տեսել է։ Հարցակվել է վրեն, կռիվ, խոսք, խորատա, չիդեմ ես իմ ինչ սել է աղջիկը դե իմ երեխուս իպեր իրա տաղուն հունից հանողը։ Դա Հայկն է հմի մարդ է չի դիմաց է։ Բա իրա տղեն ինչի է տոն տվել։ Նա էլ աղջիկա էլի, սիրահարվել է։ Չելա մաչում, եկելա հոր ու աղջկա մեջ կռիվա գցում։ Դու դե մա հասկնաս կը հմի այդ երեխեն մանեն իսկականից սիրահարված է այդ տղին։ Ես հետը խոսացի։ Գսե ես կան տարի ինձ իսպես համեստ պահել եմ, իսպես մաքուր պահել եմ։ Գսե ես սոր էի արժանի, ճիշտ գսե երեխեն։ Ախ, դե ինչ անեմ։ Այդ տղումերը պետք է ինձ ռաստեկացլներ, ոտերը կջարդեի։ Չի էլ ամաչում, մտելա հոր ու աղջկա մեջ խառնմա։ Դու Հայկին ասա է, ինչ չական ժերը կախել էդ լրպին լսում։ Երեխա էլի, քո երեխեն է։ Բա այդ կնգամոր մասին ինչ ասում։ Դե կնգամերը ինչ է։ Մանեն է սիրահարվել է այդ տղին։ Գսե հետը կխոսամ, գսե քերի, ինչ կուզե եղնի ով ինչ կուզե խոսա, ես այդ տղուն պետք է ամուսնանամ հետ, վսյո։ Ես մենակի մերնելու օրը չգիտեմ, ես ինչ էի ասում քեզ, սկզբից, հենց սկզբից ինչ էի ասում։ Մի րոպե, Լուսինե, մի րոպե, Արտակ, իսկ մանեն տեղյակ է քո որոշման մասին, համաձայն է։ Վստահ եմ։ Ես Կատյայի համար միշտ եմ հոգ տարել։ Կատյան իմ girlfriend-ն է։ Մենք պիտի իրար հետ ապրենք։ Վերջ։ Այսինքն պետք է օրինական ամուսնանաք։ Տեսու, կապրենք հետո կերևա։ Իսկ ասենք եթե ինքը չի ուզում։ Կուզում է, կատակ արեց։ Ես ուզում եմ ճշտեմ, այդ երեխեն ինձ հետ շատ լավ է։ Ուզում եմ քեզ հետ խոսել, շատ մտահոգ եմ։ Շատ ուրախ եմ, ինչ եք ուզում իմանալ։ Ճիշտը որ ասեմ, առանց ձեզ հարցնելու ես ձեր տան առաջ կանգնած եմ արդեն։ Ավելի լավ չէ առանց հեռախոսի խոսենք։ Ուրեմն ներս եկեք, համեցեք խոսենք։ Ուրեք տանում ինձ ճամփաներ, ուրեք տանում այսքան հեռու, ճանապարհ անավար